Պրոֆեսիոնալ։ Աստիճանների Մի րոպե։ Որ ջան, էս հետ կերտամ որ տարածություն մնա, դուք նորից կգաք։ Պարոն Մինասյան, ձեր քարոզարշավի ընթացքում Հարցեր ինչ են պատասխանում։ Էդ չեմ ուզում։ Պարոն Մինասյան, ձեր պատասխանները պրոբլեմատիկ եղան, ես եմ եղա որ բարի եղեք։ Ես ձեզ սերվիս պիտի տամ, սպասի։ Պարոն Մինասյան, դուք վարչական ռեսուրս եք Աբել եղավ, քիչ եղավ, ախպեր, բայց ինչ է նշանակում։ Մի դեմ կփակացամ։ Երեխեք, հերթով հարցեր տվեք։ Մեր երեխաների համար ապագա 5 տարիներում զարգացող Գյումրի տեսնելու համար, մեր երեխաների համար համերաշխ քաղաք ունենալու համար մեր գյումրեցիները շատ գիտակից են, իրենց ընտրությունը այսօր կկատարեն, վաղը բոլորս համոզված կլինենք։ Աստված Ճիշտ է որ ճիշտ է որ ասում եմ որ Պարոն Մինասյան, ՔՊՆ ձեր ռեյտինգը իջեցրեց։ Պարոն Մինասյան, դուք այսպիսին չէիք, պարոն Մինասյան։ Մի քանի ժամ է մնացել, ժողովուրդ ջան, բոլորդ կհամոզվեք, բոլորդ կհամոզվեք։ Խորհրդարանում մենք ձեզ հետ շփվել ենք, դուք այսպիսին չէիք։ Այդ աթոռն է ձեզ, աթոռն է ձեզ փոխել։ Ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, տարբեր աթոռներ փոխել եմ, գյումրեցիները ինձ ճանաչում են, որևէ աթոռ, որևէ պաշտոն, որևէ այլ բան ինձ կյանքում չի փոխի։ Նաև կուսակցություններ եք տարբեր փոխել։ Ես իմ որդուս եմ խոստացել, որ մենք ունենալու ենք զարգացող Մենակ Գյումրի, ես ես կամ համերաշխ, խանգարում ես, համերաշխ հասարակություն, եւ էլի ասեցի, գյումրեցիները այսօր իրենց քվեարկությամբ ապացուցելու են այդ ամենը։ Պարոն Մինասյան, տարբեր Մարտուն Գրիգորյանի հետ ինչ է եղել։ Մարտուն Գրիգորյանի հետ ինչ է եղել։ Ձեզ ապտակել է, ձեզ ապտակել։ Չի ծրվել, Մարտուն Գրիգորյանը հերքել է, լրատվությամբ հերքել է։ Չի պատասխանել, որևէ բան չի ասել։ Որևէ ասել է միջադեպ չի եղել, չի ծնվել այդպիսի որևէ մեկը։ Խնդրում եմ, Անի ջան, դեմքից միկրոֆոն, այդ հեռախոսը հեռու մի տվեք, ստեսություն։ Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, դուք 50+1 կհավաքեք, հույս ունեք։ Պարոն Մինասյան, վարչական ռեսուրս։ Իսկ ո՞նց եք, ինչով եք համոզված։ Եթե չհավաքեք, ում հետ է կոալիցիա կազմելու։ Ում հետ կոալիցիա կկազմեք, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, դուք վախենում եք նորից կսխալվեք, դրա համար չեք ուզում հարցերի պատասխանել։ Պարոն Մինասյան, մենք հարց ենք տալիս, դուք պրոբլեմատիկ պատասխաններ եք տալիս, հետո թիրախավորում եք լրագրողներին։ Կներեք, ասում ենք, կհանդիպենք, կհանդիպանք վաղը, կգանք շնորհավորելու, հանգիստ կնստենք բոլորիդ հետ։ Այդքան վստահ եք։ Հետաքրքիր Վստահ եք։ զրույց կունենանք։ Իսկ Այո, քեզ էլ վաղը իմ հաղթանակով պայմանավորված քեզ էլ Առանձին հարցազրույց կտաք։ Այո, Իսկ հիմա ինչի՞ չեք գալիս։ Կներեմ քեզ վերնագիր գրելու համար։ Ինձ ներել պետք չի, թող Աստված ների։ Ժողովուրդ, թողեք ես այս։ Պարոն Մինասյան, Երեխեք, ով չի ուզում գա, թող չգա։ Ով չի ուզում գա, թող չգա, մյուսներին ինչ եք բան ասում, այ քեզ բան։ Չեք ուզում մի եկեք։ Չեք ուզում մի եկեք։ Պարոն Մինասյան, բայց շատ ագրեսիվ եք լրագրողների հանդեպ։ Այդ ինչի՞ց է։ Բա որ չհաղթեք։ Ժողովուրդ, ուղիղ եթեր է, հարգելիներս։ Անի ասա թե ես կոմիսի ավելի կարևոր։ Օֆ աման։ Էս մի բոյն։ Եկեք բաժանես։ Գիտեմ։ Ո՞ւմն է կոչված, անուն ազգանունը։ Ջանիբեկ Գուլա։ Ջանիբեկ Գուլա։ Ջանո, քեզ են ման գալի, ջանո։ Հալալա, հալալա, էսա։ Վերցրին, գտեք նա մեկ կիրոջը։ Ջանո։ Սկան մարդու մեկից ես որ իսկեդի։ Սարիկ Մինասյանը քիչ առաջ ընտրեց Գյումրվա բաղնիքում, կարող եք արդյոք Գյումրվա բաղնիք մտնելուց հետո իր խոսքերը Արցախի մասին կմաքրի, կվերանայի։ Վերջինս ասաց, որ նման հարցադրումներն անընդունելի են։